Իշխանությունն ուզում է, որ Հայաստանի օրհներգի ֆինալը հանուն ազգի զոհվելու մասին չլինի, դրական նոտայով ավարտ են առաջարկում։ Ազգային ժողովի նախագահը թիմակիցների քաղաքացիական պայմանագրից Սիսակ Գաբրելյանի ու Թագուհի Ղազարյանի հետ օրհներգի մասին օրենքում փոփոխություններ են նախաձեռնել։ Վերջանա թողմիշտ պանծա Հայաստան տողով, այսինքն ոչ թե զոհվի տողով, այլ թողմիշտ պանծա Հայաստան տողով, բայց մեծ հաշվով ոչինչ դուրս չի մնում, ընդամենը փոքրիկ տեղափոխություն է տեղի ունենում։ Հիմնի 4 քառատողերը վերուվար են արել այնպես, որ տեքստը եզրափակվի թողմիշտ պանծա Հայաստան բառերով։ Սա այն է, ինչ ուզել, փորձել ու այդպես էլ չէր հաջողել անել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հենց ինքն է պատմել 1 տարի առաջ։ Թողմիշտ պանծա Հայաստան, եզրափակիչ նախադասությունը լիներ դա, թողմիշտ պանծա Հայաստան, բայց ինքը տեքստի տրամաբանության մեջ ես ինքս էլ փորձել եմ մի քանի անգամ այդ փող, ոչ թե ինձ համար, որպես աշխատանք, որպես մարդ, որ մի քանի բանաստեղծություն ունի գրած կամ պատմված կամ գիրք ունի գրած, ես ինձ կամ ուղակի փորձել եմ այդ վարժությունը կատարել, եւ ճիշտն ասած հաջողություն չեմ գրանցել։ Թագուհի Ղազարյանն ասում է, այո, քաղաքական թիմը երկար է մտածել, վարչապետի հետ քննարկումներ են արել ու հասել արդյունքի, որոշել են ստրեսային միջամտություններ պետք չեն, միայն տեղափոխություն։ Նոր ներգի ավարտի հետ կապված, որը մահվան ուղերձ ունի, հա, թող վերջին տողը ամենայնտեղ մահմի է, վերջին տուն մարդ մի անգամ պիտի մեռնի, բայց երանի, որ յուր ազգի ազատության կզոհվի եւ զոհվելու ուրեմն այս բառով, բառի հետ կապված բազմաթիվ վերապահումներ Կարիքը չկա այդպիսի բան անելու, օրդներ կընդունված է, ես այդպես գիտեմ, իմ թորնիկ Լեոն երկում է այդպես, հա, փող մնա, ձեր մի տվեք, չի կարելի բան փոխել, նախ ոչ ինչ չի փոխվում, ըստ էության, ոչ մի բան չի փոխվում, ինչ ենք լոթի անում, որ ինչ, լոթի անել բարոս նկատի ունեմ, որ գիտես ինչ, բանձա, այնը բանձա մեջը ասում, այդ քարադող այնտեղ է։ Գրող Մերուժան Տերգուլանյանը չի կարծում, որ քարատողերի վերադասավորությունը որևէ իմաստ ունի։ Պնդում է, պետական խորհրդանիշը հիմնը ձեռք տալ պետք չէ, թե չէ ամեն իշխանություն իր ճաշակով օրհներգի տեքստ ու երաժշտություն կձևի։ Օրհներգի առիթով եղավ շատ մեծ վեճ եւ երկար տևեց այդ վեճը։ Տերգուլանյանն էր այն խորհրդարանական հանձնաժողովի նախագահը, որտեղ 91-ին օրհներգի հարց էին քննարկում։ Առաջին տողերը թշվառ անտեր հայրենիքի մասին պիտի փոխվեին։ Ներողություն խնդրելով Նալբանդյանից, այսպես ասեմ, հա, Միքայել Նալբանդյանից, այո, իսկապես ներողություն խնդրելով, բայց այն ժամանակ թշվառ անտեր էր, ոդնգող էր, ոդնագող էր, հիմա ոդնագող չի երկիրը, մենք անկախ երկիր ենք սարքում։ Տերգուլանյանը հիշում է այդ ժամանակ փոխվարչապետ պատմաբան Կտրիչ Սարդարյանը իր բառով բարեհարդարեց եւ թշվառ անտերը դարձրեց ազատ անկախ։ Հիմա ինքն էլ օրինակ վերապահում ունի առաջին քառատողի վերջին յուր որդիքը արդկանչում է ազատ անկախ Հայաստան տողերի հետ, որովհետեւ կրկնություն է, բայց որևէ փոփոխություն իր կամ այլոց ճաշակով համարում է անթույլատրելի։ Փոխմնա այդպես։ Իսկան տարի երկում են, 30 տարի երկում են, 34 տարի, դրանից առաջ ենք երկել, ի դեպ ասեմ, այդ երկը մենք գիտեինք։ Պետական օրհներգի հարցը շուրջ 2 տասնամյակ պարբերաբար օրակարգ է գալիս։ Այս փոքրիկ ստեղծագործությանն ուղղվող մեղադրանքները շատ են։ Երաժշտությունը հենց սկզբում անկում է ապրում, մի տեսակ չի վեհացնում, նաև շատ նման է մի հայտնի ստեղծագործության, տեքստը ողբ է, խեղճ։ 2006-ին կոնկրետ գործողություններ արեցին հիմնը փոխելու համար, պետական հանձնաժողով, օրհներգին նոր տարբերակներ։ Վերջում ընտրվեց սովետական Հայաստանի օրհներգի խաչատրյանական երաժշտությունը, իսկ բառեր այդպես էլ չգտնվեցին ու շարունակեց ուժի մեջ մնալ անընդհատ քարկոցվող մեր հայրենիքը։ Իշխանական պատգամավոր Թագուհի Ղազարյանը հիմա պնդում է վերջ, այս փոքրիկ տեղափոխությամբ փակում են հարցը։ Սրանով հիմնի փոփոխության հարցը օրակարգից դուրս է գալիս։ Միայն թե այդ հարցը չի փակում խորհրդարանի նախագահը Ալեն Սիմոնյանը։ Ինչ որ պահի պետք է մտածենք օրհներգը ամբողջությամբ այլ տարբերակ, հայկական տարբերակ, Հայաստանի եւ հայ մարդու հետ շատ ավելի շատ կապ ունեցող։ Իդեպ մեր հայրենիքն անպաշտպան է նաեւ օրհներգի մասին օրենքում։ Փաստաթղթի անցումային դրույթում կարդում ենք. այս օրհներգը ուժի մեջ է մինչև նոր օրհներգի տեքստն ու երաժշտությունը օրենքով սահմանելը։ Նոր նախագծով առաջարկում են դեն նետել այս տողը։